Սուրբ Հարության տոնից 40 օր հետո հինգշաբթի օրը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի համբարձման տոնն է, որը եզրափակում է Քրիստոսի երկրավոր առաքելության եւ ավետարանական պատմության շրջանը։ Համբարձում նշանակում է բարձրացում։ Համբարձման տոնը Հարուցյալ Հիսուս Քրիստոսի մարմնով երկինք բարձրանալու եւ Հոր աջ կողմում նստելու հիշատակն է։ Հարուցյալ Քրիստոս այդ 40 օրերի ընթացքում չդադարեց քարոզելուց։ Երևալով իր աշակերտներին, մորը եւ յուղաբեր կանանց, նա միշտ խոսում էր երկնքի արքայության մասին, հուսադրում, քաջալերում ու մխիթարում, որ เป զի իր երկինք գնալու պատճառով չտրտմեն։ Հիսուս նրանց մեջ սերմանեց նաեւ համբերություն եւ արիություն, համբերություն հույսով սպասելու նրա նախապես տված խոստման իրագործմանը։ Եթե ես գնամ, ձեզ համար տեղ կպատրաստեմ, դարձեալ կգամ եւ ձեզ կվերցնեմ ինձ մոտ, որ เป զի ուր ես եմ, այնտեղ նաեւ դուք լինեք։ Եւ արիություն, ընդդեմ գալիք փորձությունների, որ เป զի կարողանան աներկյուղ քարոզել Ավետարանը։ Նրա 40-օրյա երևումները եւ անկասկածելի ներկայությունն առաքյալների մտքում եւ գիտակցության մեջ հաստատեցին, որ անհավատալին իրականացել է եւ խաչի ու մահվան մթությանը հաջորդել է հարուցյալ կյանքի եւ հավիտենության լույսը։